Ելք դաշինքը նախընտրական քարոզարշավը շարունակում է Կոտայքի մարզում բյուրեղավանում հայտարարեցին առաջիկա խորհրդարանական ընտրությունները վճռորոշ են լինելու եւ քաղաքացիներից յուրաքանչյուրի քվեն է կարեւոր։ Ելք դաշինքը միավորված ընդդիմությունն է եւ նրանք ովքեր ուզում են որ Հայաստանի քաղաքական իրավիճակը փոխի, նրանք պետք է քվեարկեն ելք դաշինքի օգտին։ Դաշինքի պատգամավորի տեխնացու Արամ Սարգսյանը եղվարդում անդրադարձավ գյուղատնտեսությանը, նա ընդգծեց այստեղ կարեւորը պլանավորումն է։ Մի տարի ամբողջ գյուղը լոլիկ է ցանում, հաջորդ տարի ամբողջ գյուղը ասում են, այս տարի լոլիկի գործը լավ է, լոլիկ ցանենք։ Ամբողջ գյուղը լոլիկ է ցանում ու լոլիկ մթերողը չկա։ Հաջորդ տարին ամբողջ գյուղը սոխ է ցանում։ Պատգամավորի տեխնացուն նշեց, որ քարոզարշավային հանդիպումների ժամանակ քաղաքացիներն ամենից հաճախ հարցնում են աշխատատեղերի մասին։ Դաշինքը ծրագրում են նոր աշխատատեղեր ստեղծել արդյունաբերության ոլորտում։ Մենք գտնում ենք, որ մեր երկիրը ունի թե բնական ռեսուրսներ, թե լավ աշխարհակաղակական դիրքում է հնարավորություններ եւ կարող է զարգանալ, կարող է ընտրել ոլորտներ ու այդ ոլորտներին առավելություն տալով աշխատատեղեր ստեղծել։ Նախատեսում են արտոնյալ պայմաններով մետաղաձուլական գործարան հիմնել Սյունիքում, հանքավայրերից ստացված հումքը մշակել տեղում։ Ապրիլի 2-ին գնացեք եւ քվեարկեք միավորված ընդդիմության, այսինքն ելքդաշինքի օգտին։ Վերցրեք համար 1 քվեաթերթիկը, քվեարկեք ելքդաշինքի օգտին եւ գլուխներդ բարձր, դուխներդ տեղը, որովհետեւ ելք կա։ Ելք կա։ Ելք կա։ Ելք կա։ Ելքի պատգամավորի տեխնացուները հայտարարում են իրենց դաշինքը նախընտրական չէ, գաղափարական է ու ռազմավարական ծրագրով։ Անի Ավետյան, Անդրանիկ Արթենյան, ժամը լրատվական։